Բարև բոլորին, ես Ժանետն եմ, ես ներկապայում սովորում եմ Անգլիայում Erasmus ծրագրով, բայց իմ հիմնական համալսարանը Իտալիայում է եւ քանի որ եկել է իմ կացության քարտը ստանալու, նաեւ որոշեցի ցույց տալ իմ համալսարանը, կխոսեմ իտալական համակարգի մասին, քննությունների, ինչ միջազգային հնարավորություններից կարող եք օգտվել, եթե սովորեք Իտալիայում եւ կրթատոշակի մասին։ Հիմա նորից գնանք։ Ես սովորում եմ CNA համալսարանում, Իտալիայում, այստեղ սովորում եմ ամբողջական կրթատոշակով եւ ընդունվել եմ 3 տարի առաջ, սա իմ վերջին կուրսն է։ Ես կրթատոշակի մասին եւ ընդհանուր ընդունվելու մասին առանձին վիդեո եմ նկարելու, որը տեղադրելու եմ մյուս շաբաթվա ընթացքում, ապա իման բաժանարդ տգրվեք ինձ, որ այն բաց չթողեք։ Բայց հիմա ընդհանուր խոսենք իմ համալսարանի մասին, այստեղ ոնց է կրթական համակարգը։ Սա իմ վերջին կուրսն է, ավարտում եմ այս տարի սեպտեմբերին։ Իդեպ ավարտելը ցանկացած ամիս կարող եք ավարտել, եթե բակալավրում եք սովորում, որևէ հստակ ժամկետ չկա դե երբ եք ավարտում, բայց ես որոշեցի ժամանակին 3-րդ տարին վերջանալիս ավարտեմ։ Ես ի սկզբանե ամերիկյան համալսարանում էի սովորում, առաջի 2 տարին այնտեղ եմ սովորել ինժեներինգ բաժնում, բայց հասկացա, որ ես այդքան էլ ճարտարագիտությունը չեմ սիրում եւ էկոնոմիկան ավելի մի բան է, որը սրտիս մոտ է։ Համալսարաններն էի ման գալիս եւ հասկացա, որ Իտալիան շատ լավ երկիր է, որը տալիս է ամբողջական կրթատոշակ, որը պահում է տան վարձը, ուտելիքը, ուսման վարձը եւ շատ ավելի մաչելի է, քան թե օրինակ Հայաստանում հայտնի Գերմանիայում կրթությունը շարունակելը։ Քանի որ ես at least այդ պահին որևէ գումար ընդհանրապես չունեի։ Իտալիան դիմեցի, անցա, ընդունվեցի եւ ընտրեցի այս համալսարանը, քանի որ շատ փոքր քաղաք է, աղավոր ձևի ապահով է, շատ ուսանողներ կան եւ ընդհանուր տնտեսագիտության բաժինը ինքը լավ rank է աշխարհում։ Կրթությունը ընդհանուր 3 տարի է եւ առաջին տարում basic-ներ եք անցնում, երկրորդում մարդիկ կան շատ, որ նախընտրում են այն այլ երկրում անեն Erasmus ծրագրով կամ այլ փոխանակման ծրագրով, որը ցանկացած աշխարհի վայրում է, կետում կարող եք այն անել, բայց ես երկրորդ տարում չուզեցի այն անել, որոշեցի երրորդին թողամ ու հիմա ես միջազգային ծրագրի միջոցով Erasmus-ի սովորում եմ Անգլիայում, նաև այնտեղ Erasmus-ի ծրագրի միջոցով ես անում եմ լրացուցիչ կրթատոշակ, գումարած իմ արդեն իտալական կրթատոշակին։ Բոլոր հայերը նաև կարող են սովորեն մագիստրատուրան նույնպես անվճար եւ PhD։ Իրականում այսօր քննությունների օր է, կարող են գնալ իրենցանից ցածր ուսանողներին երկրորդ կուրսի, հարցնենք թե իրանք պատրաստ են արդյոք քննություններին թե ոչ եւ եթե արդեն որոշ քննությունները հանձնել են, հարցնենք լավ են հանձնել թե չէ։ Նաև իմ ընկերուին կխոսի թե քննությունները ինչ ֆորմատով են այստեղ անցկացվում։ Как ты у тебя сегодня экзамен? Расскажи про него. Микро. Не, расскажи полностью систему, а потом про твои личные мнения. Систему? Ну да, как у нас экзамены проходят? Финал у нас проходит в начале января. Обычно это первые 2 недели января. Все 3 предмета проходят в один день, но почему-то у нас английский решили оставить на конец января. Так, у нас есть 3 ретейка. Первый ретейк у нас проходит в феврале, и 2 последних проходят в сентябре. Поэтому никто обычно не парится на январских финалах. А некоторые, как я, вообще не сдают какой-то предмет, и его оставляют на следующий семестр. На следующий год перепройти. Что не стоит никаких денег, поэтому все тоже начали. Короче, тебе нравится overall? Да, Дольче Вита. А как сегодня экзамены? Есть прошла стресс какой-то? Есть какой-то стресс? Ну, стресс был, когда я учила эту микроэкономику, но он был таким сложным, плюс у нас очень хороший профессор по микро. Пауло Пин, я считаю, что все его считают святым. Кого бы я ни спрашивала, everybody's like, I love this guy. Что еще? Все? Да. Если мечты, ладно, можно на русском. Я тоже всегда, если понимаю, что очень много экзаменов в один день, оставляю под конец на ретейк какие-то взять, потому что они обычно тогда еще легче делают экзамен. Да. И если вы думаете, чтобы у вас был хороший GPA, лучше под конец. Кстати, еще это плюс для international students, потому что
Ну, нам лететь туда и обратно стоит около 500 евро. Excuse me, это не маленькие деньги. И некоторые просто предпочитают уже оставлять там на сентябрь, чем ездить по 100 раз на ретейк в феврале. И все. Ну, нам с этим повезло. У нас билеты стоят 20 евро, 5 прямых рейсов. Выбирай, какой хочешь. У нас еще есть пересадка и 9 Если у вас есть Виза Air плюс, да, как у меня, там еще не 20 евро, 10 евро будет мне. В общем, в любом случае, плюсы есть на ретейке. Хотите, не вот в этот день все стрессовать, все экзамены в один день. Да. Но в Италии в основном не такая система. Там у людей просто один экзамен в один день, а не все 3-4 в один день. Ну, на третьем курсе у нас по отдельности. Да, уже по отдельности. Так, меня зовут Дильмухамбет. Я ученик 2-го курса на факультете бизнес-экономика. Сегодня было первые финальные экзамены. Первое у нас было в 10 утра, это у нас микроэкономика. И второе было в 12, не, в 11:55 началось, математика. В целом, как бы, предметы были особо такие нелегкие, несложные. Если учиться, то все получится. А это типа вот сюда, чтобы смотреть, да? Да, Вверх. ну можешь не Там есть смотреть. Рубика? Լավ երեխեքս։ Все, теперь вы точно хорошо Как сдадите. сказать спасибо на армянском? Շնորհակալություն։ Շուկրան։ No, շնորհա, Шнора կալություն։ калицун. Шнора калицун. Շնորհակալություն։ Ей. Все, молодцы, давайте, идите сдавайте. Спасибо. Пока-пока. Увидимся. Իրականում, քանի որ Իտալիան Եվրոմիության երկրներից մեկն է, նրան հասանելի են շատ կրթաթոշակներ եւ ծրագրեր, որոնք որ հենց Եվրոմիության քաղաքացիների կամ կացություն ունեցող ուսանողների համար է, երբ որ դուք գալիս եք Իտալիա, դուք եք դառնում այդ ուսանողներից մեկը եւ արդեն դուք եք ազատությամբ կարող եք դիմել Erasmus ծրագրերի։ Erasmus ծրագրերը փոխանակման ծրագրեր են, որոնք որ թույլ են տալիս աշակերտին շարունակել իր որոնք որ թույլ են տալիս աշակերտին փոխանակման ծրագիր անել մի Erasmus ծրագրի միջոցով ուսանողները հնարավորություն ունեն այլ մի եվրոպական երկրում ապրել եւ սովորել այդ համալսարանում եւ Եվրոմիությունը տալիս է այդ ուսանողներին որոշ չափով գումար, որոնք որ փակում են այդ ուսանողի ծախսերը այդ երկրում։ Օրինակ, ես հիմա սովորում եմ Անգլիայում եւ ստանում եմ 750 եվրո contribution գումարած իմ արդեն իսկ ունեցած իտալական կրթաթոշակին, որը ինձ տալիս է 600 եվրո։ Ունենք մի 600 partner university-ներ, որոնք որ մենք կարող ենք դիմել եւ շանսը որ դուք կընդունվեք, համարյա 100% է գոնե մի ծրագիր, եթե իսկապես ուզում եք մասնակցեք, ապա հաստատ կարողանաք։ Ուղղակի որոշ ծրագրեր ունենք անգլիական ծրագրերը ավելի competitive են, քան թե օրինակ Լեհաստանում ձեր կրթությունը որ շարունակեք։ Չգիտեմ, խիա շունչս կտրում անտանաբես, որովհետև չեմ վազում, բայց հեսա կփորձեմ հանգստացնեմ։ Բացի այդ ծրագրերից նաև կան international mobility եւ այդ ծրագրերը փակում են ոչ եվրոպական երկրներ։ Օրինակ իմ շատ ընկերներ նաև որոնք որ դուք նոր տեսաք, նրանք նախընտրել են ոչ թե Եվրոպայում սովորել, այլ ազիական։ Այդ երկու տղեն ու նաև մի հատ ուրիշ իրենք միասին գնալու են Ճապոնիայում սովորել։ Իմ կարծիքով, եթե դուք ունեք ուրիշ երազանքի երկիր, Անգլիայում կամ Ազիայում սովորեք, ապա հաստատ ավելի լավ է, եւ գումար չունեք, ապա հաստատ ավելի լավ է դուք սկզբում իտալական համալսարան դիմեք, կրթաթոշակ ստանաք ու հետո արդեն հեշտությամբ կսովորեք այդ երկրներում, բայց արդեն անվճար։ Անգլիայում ես ոչ մի գումար չեմ վճարում իմ ուսման համար, բայց հայերին, մանավանդ բակալավրի փուլում, ոչ ոք այդ գումարը չի փակում։ Նայքի սիրունա, բացի փոխանակման ծրագրերից նաև համալսարանը կֆինանսավորի ձեզ, եթե դուք հետազոտություն անեք, internship անեք այլ երկրում, այդ ամեն ինչը փակվում է կամ որոշ չափով contribution-ը տալիս, որպեսզի բոլոր ուսանողները access-ը ունենան higher education-ին։ Okay, ես շատ շնորհակալ եմ այդ հնարավորության համար եւ հիմա ավելի հստակ կպատմեմ ձեզ իմ կրթաթոշակի մասին եւ ինչեր է դա cover հանում, բայց ես առանձին վիդեո եմ ունենալու, որտեղ որ պատմելու եմ, թե ինչպես դուք կարող եք դիմել այդ կրթաթոշակին։
Ինչպես ասել էի, ես ստանում եմ ամբողջական կրթատոշակ եւ այդ կրթատոշակի անունը DSU է։ Դա տարածաշրջանային կրթատոշակ է, այսինքն Իտալիայում ամեն ռեգիոնը ունի իր այդ կրթատոշակը։ Օրինակ իմ կրթատոշակը իմ տարածաշրջանում կոչվում է DSU Toscana։ Ուրիշ ռեգիոնում դա կարող է լինել Lazio Disco եւ այլն։ Դա անելու համար դուք ընդամենը պետք է գրեք ձեր համալսարանի ռեգիոնի անունը եւ կողքը գրեք DSU։ Այդ կրթատոշակը ամբողջովին փակում է կացության ծախսերը, ուսման վարձը, նաև տալիս է լրացուցիչ գումար ուտելիքի եւ կողմնակի ծախսերի համար։ Օրինակ ես այդ գումարով ինձ կոմպյուտեր էի առել եւ հեռախոս, որը շատ ուսանողներին, շատ երկրներում անհասանելի մի բան է, բայց իտալյան չգիտեմ ոնց որոշել է, որ դա կարելի է անել այն երեխեքի համար, ովքեր որ դրա կարիքը ունեն։ Այս կրթատոշակը որոշվում է այս ֆինանսական կարիքի։ Եթե ուսանողի տարեկան եկամուտը ընտանիքում չի գերազանցում մատա 25000 եվրոն, մոտավոր։ Իհարկե, այնտեղ ավելի սպეციფიկ հաշվարկներ կլինի, կարող եմ ես դրա մասին առանձին վիդեո նկարել, բայց եթե դուք կարծում եք, որ այդքան շատ չի աշխատում ձեր ընտանիքը եւ իհարկե Հայաստանում դա կլինի ընտանիքների մեծամասնությունը, ապա դուք ել նույնպես կարող եք դիմել այս կրթատոշակին, ես սովորել եմ այստեղ, ինչպես որ դա անում եմ ես։ Իսկ եթե դուք արդեն որոշումը կայացրել եք, որ կուզենաք փորձեք, անպայման բաժանորդագրվեք, քանի որ ես խոսելու եմ այստեղ քննությունների մասին, ինչպես պետք է այն հանձնեք, խորհուրդներ եմ տալու, կասեմ ինչ ծրագրեր կան Իտալիայում, փաստաթղթերի մասին կխոսեմ եւ հույս ունեմ, որ ձեր երազանքին մի այսքան ավելի մոտ կլինեք, քան թե այս վիդեոից առաջ։ Սիրում եմ բոլորիդ, բաժանորդագրվեք, սպասեք մյուս վիդեոին։